ինքը նախ մանրամասն չի կարողացել սկզբից տիրապետել բանակցային գործընթացին, որովհետև զուտ միայն փաստաթղթեր ընթերցելով դժվար էր համոզվել, թե այդ փաստաթղթերը ուր են տանում կողմերին։ Այնուհետև երևի թե արդեն Դուշանբեում ինչ որ պայմանավորվածություն էր ձեռք բերել Ադրբեջանի ղեկավարի հետ։ Ինչու եմ ես այսպես կարծում, որովհետև դրանից հետո տեղի ունեցան իրադարձություններ, որը սկսեցին ինձ շատ խիստ անհանգստացնել։ Ո՞րն էր այդ իրադարձությունները։ 9 տարի շարունակ համանախագահները եւ նաեւ Եվրախորհրդի անդամ երկրների արտգործնախարարները կրկնում էին այն, ինչ որ ասում էին համանախագահները, որ խնդիրը պետք է լուծվի հայտնի երեք սկզբունքների հիման վրա։ Բայց չգիտես ինչու 19-ի սկզբին փոխեցին այդ դիրքորոշումը եւ բնական Հայաստանի համաձայնությամբ եւ գրեցին, որ խնդիրը պետք է լուծվի արդարության սկզբունքով։ Ինձ համար դա, այ դու ծիծաղ ես տալիս, բայց ինձ համար դա ծիծաղելի չէր։ Ինձ համար դա շատ մեծ, այսպես ազդակ էր, սիգնալ էր, որ վտանգը մոտենում է։ Շատ պարզ պատճառով, որովհետև այն սկզբունքները, որ կային, միջազգայինորեն ճանաչված սկզբունքներ էին։ Իսկ արդարության սկզբունքը շատ հարաբերական հասկացողություն է։ Մեզ համար դա կարող էր արդար լինել, մյուս կողմի համար անարդար եւ հակառակը։ Այսինքն այդտեղ վիճելու այնքան տեղ կա, եւ կարծում եմ դա արվել է Ադրբեջանի խնդրանքով, Ադրբեջանի պահանջով, որովհետև նախկինում միշտ այդպիսի փորձեր եղել են։ Բայց այստեղ երևի ինչ որ առևտուր էր կայացել, այո, մենք այդ սրան կհամաձայնենք, դու էլ մի կրակի սահմանի վրա։ Որովհետև հետո դրոշակ էր, չէ՞, դարձրել սահմանին չկրակելու բանը։ Այո, ոնց որ հիմա են ասում խաղաղություն, այն ժամանակ էլ էին այդպես խոսում, թեև ինչպես հիմա, որ մեր տարածքների մի զգալի հատված գտնվում է ադրբեջանական վերահսկողության տակ, այն ժամանակ էլ ընդཐུպ մայիսին մենք ունեցանք շփման գծի փոփոխություն, մեծ փոփոխություն։ Դա տեղի ունեցավ Արարատի մարզից մինչև Սյունիք այդ հատվածում։ 18-ի մասին եք ասում, պարոն։ Այո, այո, 18-ի մայիսի վերջին, տենց վերջին։ Դա ի օգուտ մեզ է, չէ՞, եղել այդ տարածքային, այդ սահմանային փոփոխությունը։ Այո, դա ի օգուտ մեզ սկսվել է լինել 13 կամ 14 թվականից, երբ որ մենք այնտեղ մեծ, մեծ երկարությամբ տարածքներով ուղղակի առաջացանք, կանգնեցինք մեր սահմանի վրա։ Մի մետր ադրբեջանական տարածք մենք չէինք մտել։ Այսինքն չեզոք գոտին լրացրեցինք, ճիշտ եմ հասկանում։ Չեզոք գոտի չէր էլ, ինչ ա նշանակում չեզոք գոտի, որովհետև դժվարամատչելի տեղամասեր էին։ Եվ լեռնային հատվածներ։ Այո, լեռնային հատվածներ էին։ Եվ բնականաբար, եթե դու գնում ես քո սահմանի վրա կանգնում, դա նաև Ադրբեջանի սահմանն է, չէ՞։ Այո, իհարկե։ Որ զինվորները իրար հետ չէին կարող այդ սահմանի վրա կանգնել։ Բայց չէր հայտարարվում դրա մասին, պարոն նախագահ։ Չէր հայտարարվում շատ պարզ պատճառով, որովհետև հայտարարելը դա նշանակում է քո հակառակորդին վատ դրության մեջ մտցնել եւ նրանց ստիպել, որպեսզի ինքն էլ ինչ-որ գործողությունների դիմի, որպեսզի իր ներքաղաքական իրավիճակում խնդիրներ չունենա։ Եվ դա եզակի դեպքեր չէին։ Մենք ոչ թե թմբկահարում էինք այդպիսի ձեռքբերումները, այլ հանգիստ սուսուփուս, որովհետև մեզ համար կարևորը այդ շփման գիծը ունենալ պաշտպանության համար շատ ավելի բարենպաստ պայմաններում, քան գոյություն ուներ։ Եվ ոչ թե PR աչոք հավաքել, այդպես ասենք, էլի, եթե օտար բառ ենք օգտագործելու։ Էս էր։ Եվ մի քիչ առաջ ընկնեմ եւ ասեմ, մենք տեսանք Տավուշում իրադարձությունները ինչի բերեցին, եւ պատճառներից մեկն էլ դա էր, արդարացուցիչ պատճառներից մեկը դա էր, Ադրբեջանի համար նկատի ունեմ։ Պարոն նախագահ, 44-օրյա